Շատ լավ, այսօր կխոսենք տեխնոլոգիաների ներդրումը կրթական աշխարհում, ինչպիսի դրական եւ բացասական կողմեր կարող են ունենալ, ինչպես կարող է տեխնոլոգիայի միջոցով կրճատվել հեռավորությունները եւ օրինակ հատկապես Հայաստանի Հանրապետությունում ապրող երեխաների եւ Սյուրքում ապրող հայ երեխաների միջեւ ստեղծվի հետաքրքիր կամուրջ, որը կարող է ամրացնել Հայաստան եւ Սյուրք կապը։ Շնորհակալություն Սուրեն, ես հիշեցնեմ, որ իմ հյուրն է լինելու Սուրեն Ալոյանը եւ խոսքը գնալու է դասարան կայքի մասին։ Շնորհակալ եմ։